Վարի լույսը, ֆորտունա մարզային հեռուստաընկերությունն է։ Ուրախ ենք, որ նորից էս ողջունելու ենք ամեն առավոտ։ Վարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներին։ Վատ սենյակի նոր եթերաշրջան եմ բացված եմ։ Մենք անչափ կարոտել ենք ձեզ։ Ինչ է կատարվում առհասարակ մարդկանց հետ, ովքեր ինձ առավոտ սկսում են վատ սենյակում։ Յուրաքանչյուր աշխատանքային օրը գեղեցիկ եւ բարի սկսելով։ Միասին շատ տարի ժամանակ կունենանք այսու հետ։ Մնացեք ֆորտունա մարզային եթերում։ Սկսենք օրը միասին։ Ֆորտունայի առավոտյան եթերում։